ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը պատահաբար հանրությանը ցույց է տվել ծածկաթուղթը, որում գրված է եղել լրագրողի կողմից իրեն ուղված հարցերը։ Այս մասին հայտնի է դարձել հարավկորեացի գործընկեր Յու Սոկ Յոլի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ, փոխանցում է Ռիա Նովոստին։ Հյուսիսատլանտյան Դաշնքի գլխավոր քարտուղար Յան Ստոլտենբերգը հունիսին կայցելի Լիտվա, որտեղ կհետևի Բունդեսվերի Գերմանիայի զինված ուժեր բրիգադի զորավարություններին։ Այս մասին Ստոլտենբերգը հայտել է լիտվացի լրագրողների հետ առցանց ձևաչափով անցկացված մամուլի ասուլիսում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը առաջին անգամ ուղ եթերում է հայտնվել տհաճ միջադեպից հետո, որի պատճառով նա չեղարկել էր մասնակցությունը նախընտրական քարոզարշավի միջոցառումներին, հաղորդում է Ռիա Նովոստիի թղթակիցը։ Էրդողանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ տեսակոնֆերանսի ձևաչափով մասնակցում է Ռոսատոմ պետական կորպորացիայի կողմից կառուցվող Թուրքիայում առաջին AKU ԱԷԿ-ի թիվ 1 էներգաբլոկի ռուսական արտադրության միջուկային վառելիքի ներկրման հանդիսավոր արարողությանը։ Թուրքիան արձագանքել է Երևանում տեղադրված աղբյուր ուշակոթողին, որի վրա գրված են հայոց ցեղասպանության կազմակերպած և իրականացրած երիտ թուրքերի պարագլուխներից, ինչպես նաև 1918 թվականի Բաքվի հայերի ջարդերի կազմակերպիչներից վրեժ լուծած հերոսների անունները։ Հիշեցնենք, որ օրերս Երևանի կենտրոնում Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածում Նեմեսիս գործողության հերոսների հիշատակը հավերժացնող աղբյուր ուշակոթող էր բացվել։ Թուրքիայի ԱԳՆ-ն դատապարտել է այս քայլը, այն որակելով Սադրիչ, հայտնում է Անադոլու գործակալությունը։ Նման Սադրիչ քայլեր, որոնք չեն համապատասխանում Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի ոգուն, ոչ մի կերպ չեն նպաստի տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության և կայունության հաստատման ջանքերին։ Ընդհակառակը դրանք բացասաբար կանդրադառնան կարգավորման գործընթացի վրա, զգուշացրել է Թուրքիայի ԱԳՆ-ը։ Այսօր Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության հնարավորություն կա։ Այս մասին Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ համատեղ մամուլի ասուլիսում ասել է Ֆրանսիայի, Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնան։ Հայաստանը մերժել է Լաչինի ճանապարհի զուգահեռ վերահսկողության առաջարկը, այս մասին ասել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը Ֆրանսիայի ԱԳ նախարար Կատրին Կոլոնայի հետ մամուլի ասուլիսում։ Նախագահն անում է ադրբեջանական կողմի բազմաթիվ առաջարկներ, դրանցից մեկը Լաչինի ճանապարհի թափանցիկ ռեժիմի ապահովելն է, սակայն հայկական կողմը հրաժարվել է զուգահեռ վերահսկողության առաջարկից։ Լաչինի ճանապարհին թափանցիկ հսկողություն ապահովելու նպատակով ապրիլի 23-ին ադրբեջանական կողմը համապատասխան քայլ է ձեռնարկել անցակետի գործառույթ մտցնելու համար, ասել է Բայրամովը։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապն այսօր Վատիկանում ընդունել է Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիգալին, այս մասին տեղեկանում են Ռիա Նովոստի գործակալությունից։ Սա Ուկրաինայի կառավարության ղեկավարի երկրորդ այցն է առաքելական պալատ, առաջին անգամ Շմիգալը Վատիկան է այցելել 2021 թվականի մարտի 25-ին։ Գերմանիան նպաստում է ահաբեկչության տարածմանը, Իրանի իշխանություններին կոչ անելով չեղյալ հայտարարել Գերմանիայի քաղաքացիություն ունեցող Ջամշիդ Շարմահադի մահապատիժը, որն իրանական հակակառավարական թոնդար խմբավորման պարագլուխներից մեկն է։ Ինչպես հայտնում է ՏԱՍ գործակալությունը, այդ մասին այսօր հայտարարել է Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանաանին։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է ՀՀ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարության առ այն, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքը պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Կարող եմ ասել, որ ՌԴ-ն իր դիրքորոշումը հստակ ներկայացրել է ապրիլի 24-ին ՌԴ ԱԳՆ-ի հրապարակած հայտարարությունում։ Ներկայում ինչպես խաղաղ զորակազմի, այնպես էլ քաղաքական մակարդակով գործադրվում են անհրաժեշտ ջանքեր Լաչինի միջանցքի շուրջ կարգավիճակի կարգավորման և նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթների կատարման վերադարձի վերաբերյալ, և իհարկե սկզբունքորեն կարևոր ենք համարում, որ պաշտոնական Երևանի ներդրումն ունենա փոխընդունելի հանգուցալուծումների որոնման համար, ասել է Զախարովան։